Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եւ մյուսների գործով դատական նիստը հետաձգվել է։ Այս անգամ էլ Սարգսյանը չի մասնակցել նիստին։ Երրորդ նախագահի փաստաբան Ամրամ Մակինյանը հայտարարել է, որ իր պաշտպանյալի մոտ արձանագրվել է սուր շնչառական ֆոն։ Մեղադրող դատախազն էլ հակադարձել է։ Բժշկական փաստաթղթի բովանդակությանը ծանոթանալուց չեն եղել այնպիսի հիվանդություններ, որոնք օբյեկտիվորեն անձին կարող էին զրկել նիստին ներկայանալու հնարավորությունից։ Անգելի ճանաչելու վերաբերյալ դիրքորոշման չեմ կարող հանգել, վերջինիս չներկայանալու պահպանության դատականիստը կրկին անգամ պետք է հետաձգենք։ Ոստիկանության ձերբակալվածներին պահելու վայրից Մալաքյան եղբայրները 3 ազատ են արձակվել։ Նրանք լրագրողների հետ զրույցում նշել են, որ այս պահին դեպքի վերաբերյալ ոչինչ չեն կարող ասել։ Եղբայրները շնորհակալություն են հայտնել ֆուտբոլի ֆեդերացիային եւ բոլոր այն անձանց, որոնք իրեն զորակցություն են հայտնել։ Հիշեցնենք, քննիչը միջնորդություն է ներկայացրել դատարան Մալաքյանների նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ։ Միջնորդության քննարկումը հետաձգվել է մինչև այսօր։ Վերաբերվում է դեպքին, պետի ընթացքում բոլորը տեղ իմանաք, ոնց է եղել, ինչ ա եղել։ Դուք նոր նշեցիք, չէ՞, որ մեր վրա հետքերը, նա երևի տեսնում եք։ Ինչ հետքեր են դրանք, որտեղ են եղել արդեն։ Դրա մասին խոսենք հետո, հիմա չենք կարող ուրիշ բան խոսել։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր, որպես քրեական հեղինակություն հայտնի Վահագն Աբգարյանի նկատմամբ բռնություն գործադրելու գործով մեղադրանք է առաջադրվել նույն հիմնարկի հերթապահ խմբի պատասխանատու ՀԱ-ին եւ անվտանգության ապահովման բաժնի մասնակից ԶՊ-ին։ Ըստ ՀԿՑ խոսնակի ՀԱ-ին մեղադրանք է առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնեական կեղծիկ կատարելուն օժանդակելու, իսկ ԶՊ-ին պաշտոնեական կեղծիկ կատարելու համար։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է երկրից չհեռանալու մասին ստորագրությունը։ Հիշեցնենք, նույն գործի շրջանակում մեղադրանք է առաջադրվել նաև Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի նախկին պետ Սամվել Մկրտչյանին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 3 մերժել է նրան կալանավորելու քննիչի միջնորդությունը։ Պետական եկամուտների կոմիտեն շարունակում է ուժեղացված հսկողությունը հսկիչ դրամարկղային մեքենաների կիրառման կանոնների խախտումների բացահայտման ուղղությամբ։ 2020 թվականի օգոստոս ամսին արձանագրվել է ՀԴՄ-ների շահագործման կանոնների խախտման 1049 դեպք, կամ մոտ 11.5%-ով ավելին, քան նախորդ ամիս։ Հուլիսին, հիշեցնենք, արձանագրվել էր ՀԴՄ-ների շահագործման կանոնների խախտման 941 դեպք, ինչը 2008 թվականի հունվարից մինչև այսօր ամենաբարձր ցուցանիշն էր։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։